Ագարակում մինչև վերջերս եկեղեցի չկար, եւ միայն 2008-ին բարերար Հրաչյա Պողոսյանի հովանավորությամբ կառուցվեց Սուրբ Աստվածածինը։ Մատուռն օծվեց եւ անվանակոչվեց Սուրբ Աստվածածին ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ։ Հրաչյա Պողոսյանի մեկենասությամբ գյուղում ունեցանք նոր եկեղեցի, Սուրբ Աստվածածին եկեղեցին, որը այսօր իր հյուրընկալ դռները բացել է բոլոր աղոթասեր մարդկանց համար։ Գյուղի համար, որ չուներ եկեղեցի եւ այսօր արդեն կանգուն եկեղեցի ունի, եկեղեցին հավատի արտահայտության խորհրդանիշն է։ Եկեղեցու հարեւանությամբ անցյալ տարի էլ կառուցվել է հայ եւ ռուս ժողովուրդների բարեկամությունը խորհրդանշող զանգակատունը։ Հրաչյա Պողոսյանի ֆինանսավորմամբ գյուղում կառուցվել է նաեւ հայոց Մեծ Եղեռնի, հայրենական մեծ պատերազմի վետերանների եւ Արցախյան ազատամարտի հերոսների հիշատակը հավերժացնող հուշարձան։ Գյուղի հանրակրթական դպրոցը եւս բարերարի մշտական ուշադրության կենտրոնում է։ Ժամանակին այս դպրոցում նաեւ ինքն է սովորել։ Ի նշան երախտագիտության քիմիայի դասասենյակն անվանակոչվեց Հրաչյա Պողոսյանի անունով։ Հրաչյա Պողոսյանն Ագարակի փոքրիկներին երեկ ամանորյա գեղեցիկ նվեր մատուցեց, բացվեց խաղահրապարակ։ Սա շատ գեղեցիկ խաղահրապարակ է։ Ես մեր գյուղի բնակիչների կողմից ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Ոչ ոք մեզ այսպես բան չէր մատուցել։ Ամեն ինչ էլ այստեղ գեղեցիկ է։ Փոքրիկներն ուրախ են եւ այսուհետ բարեկարգ ու գեղեցիկ խաղահրապարակում են կազմակերպելու իրենց խաղերը։